Ja, բարև, ասում են հայ երկիչների շատերը պատրաստվում են Grammy մրցանակաբաշխությանը։ Դե պատրաստվելը ո՞րն է։ Մի հատ լավ մեծ էկրանով կաֆե են մանգալի, որ հավաքվեն նայեն։ Միանգամից անցնենք այսօրվա թրեշի։ Ամենսոր ու մեծ բաթրաշելու։ Այսօր ձեր ուշադրությանն եմ ներկայացնում Յամայկայի եւ Եսիմում տեսահոլովակը։ Եսիմում ու Եսիմում, էլի։ Ես Մոնիկան եմ հասկացանք բեմիցը դիչի։ Եթե չգիտեիք, ասեմ իմանաք, որ մենք ունենք Յամայկա անունով երևի երկիչ, որի անվան մեջ մի քանի տարասխալ կա։ Յամայկա բառը իրականում գրվում է այսպես, իսկ մեր աղբոր անունը այսպես։ Նու, ադնակլասիկեր են, էլի։ Հա, բայց մի րոպե, մարդը կարող է իր մականունը ոչ թե դրել երկրի անվանումով, այլ ռուսերեն թարգմանությամբ։ Յամայկա։ Ես Մայկա եմ։ Մի խոսքով, տեսահոլովակում ես Մայկա եմ անունով տղան, առանց Մայկա մտել է ջրով լցված վաննայի մեջ, որի ջուրը ինչ որ յավնի մուգ գույնի է։ Տերը տասես պետ չես, հավայի արծի մեջ ես, անի մեջի դևին, աշկերից միտակի տեղը դեղին, հաքել է դեղին, հիմա ես ասում եմ տեղին։ Ինչի ասե, վաննա մտնելուց առաջ այդ ինչ կեղտոտա եղե ոտերը, որ ջուրը այդ օրին անգե։ Կամ էլ անորակ սև տրուսիկա հաքել, ջրի մեջ գույնա տվել։ Պնն տրուսիկա էլի։ Կամ էլ չի դիմացել, ջրի մեջ չի դիմացել ու սևացելա։ Լավ, ինչի՞ եմ կեղտոտ բաներ ասում։ Կարող է մարդ ասելա՝ ես ուզում եմ շամպայնով վաննայի մեջ երգեմ։ Պրոդյուսերները ասել են՝ լավ չես ափեջան, մաքսիմում են 100 դրամանոց սառը կոֆեներով վաննա կարանանք ձգենք։ Պոպոկի մուրաբայի մեջ է, էլի։ Ինձ թվում է, իրա երգելու տաղանդը, ինչպես շատ հայ երգիչների մոտ, բացահայտվել է բաղնիկում, դուշի տակ երգելուց։ Դրա համար հիմա վաննայում է երգում, որ մաքսիմում կոմֆորտի մեջ լինի։ Ներից եմ քի ճամա ճուրնստում ես ասում ես դու ես Մոնիկա Մելուչի։ Լավ, էս սախ հեչ։ Ինչնա ամենախնդալում։ Ամբողջ կլիպի ընթացքում, սկզբից մինչև վերջ, Յամայկայի հետ երկող աղջիկը, անվանենք իրանել Յատրուսիկը, երգում է հետևյալ տարօրինակ տեքստը։ Ոխ, ինչ նման է Մոնիկա Մելուչի։ Լրիվ դու ես Մոնիկա Մելուչի։ Ես Մոնիկա Մելուչի։ Ոխ, ինչ Մոնիկա Մելուչի։ Ոնց կարա երկը սկսվի, վախ ինչ նման եմ Մոնիկա Բելուչին արտահայտությունով։ Ես Մոնիկան եմ Բելուչի։ Կներես, դու ով ես, լավ չլսեցի։ Ես Մոնիկան եմ Բելուչի։ Էլի ասա, չհասկացանք։ Ես Մոնիկան եմ Բելուչի։ Հələ մի հատ էլ կրկնի։ Ես Մոնիկան եմ Բելուչի։ Շուշուտ ասա, չմոռանաս, քուրս։ Դուք հասկանում եք, մենք լսում ենք մի երգ, որտեղ ամեն 3 վարկյանը մեկ, մի հատ արաբի փակած դեմքով, չինացու աչքերով աղջիկ, ասում է՝ ես Մոնիկան եմ Բելուչի։ Ես Մոնիկան եմ Բելուչի։ Եթե դու Մոնիկան ես Բելուչի, խիա հակդ 1000 նոց Գուչի։ Ես Մոնիկան եմ Բելուչի։ Եթե դու Մոնիկան ես Բելուչի, ինչի է ժարգոնդ մեր կողի քուչի։ Ես Մոնիկան եմ Բելուչի։ Բախյան նագիտ կետ բազարից քրչի։ Ես Մոնիկան եմ Քել մի երկին նավսյակի սլուչի։ Ես Մոնիկան եմ Բելուչի։ Եթե դու Մոնիկան ես Բելուչի, ես էլ ֆուտբոլիստ Լեոնարդոն եմ Բոնուչի։ Ես Մոնիկան եմ Բելուչի։ Լավ, վсё, արդեն խնդալուչի։ Լավա, գոնե Մոնիկա Բելուչիով սահմանափակվել ենք, թե չէ կարա տղենել քեսից ֆրար ասեր, ես Գորն եմ Վարդանյան։ Արա, ես Վովան եմ Գասպարյան։ Եղա Գարեգին Նժդե։ Ու նկատեք, որ խեղճ ռեժիսորը նենց արագա ցույց տալիս կադրերը, որ հանկարծ չնկատենք, որ վաբշե նման չի Մոնիկա Բելուչիին։ Եկեք լսենք, տեսնենք, էլ ինչ է ասում մեր Մոնիկտյան։ Կյանքներող գրոյկի մեջ եմ։ Ոնց կյանքներող գրոյկի մեջ եմ։ Աշխարհի ամենաքյարթու Մոնիկա Բելուչին, հա։ Ոխ, ինչ նման է Մոնիկայի Բելուչի։ Լրիվ դու ես Մոնիկա Բելուչի։ Ես Մոնիկան եմ Բելուչի։ Բա էս ինչ էր, ոնց որ գեշ աղջիկա նկարի տակի ավելի գեշ ընկերուհիների կոմենտներ լինի։ Վախի Մոնիկա Բելուչի, լրիվ դու ես Մոնիկա Բելուչի։ Էն էլ պատասխանի, վախ գանձուկներ, լավա գրեցիք, լրիվ գրոյկի մեջ էի։ Տեսահոլովակը սյուժետա ինչի, որ հասկանանք ինչ է կատարվում, բայց տեսնում ենք ինչ որ խառը կադրեր։ Լավ, բայց ես կատուն ինչ կապ ունի կլիպի հետ։ Միակ կապը այն կարա լինի, որ ասենք կատուն ավելի նման է Մոնիկա Բելուչիին։ Հմբր ասում եի դու բանի պետ չես, ասում եի։ Ոյ, կյանք է, գրոյկի մեջ է։ Ահա, այսպիսի կատու է ծնվում այն դեպքում, երբ շատ գրգռված կատուն բռնում է կռիսին եւ չի ուտում։ Կատվի տատիա, չէ, տատու կատունը։ Ախր կատու չի է, ոնց որ սխալ վագրի պրոբնի կլնի։ Մոնիկա, պատտիր վագրի գլուխը։ Thank you.
Օրինակ այս կադրում ենթադրվում է, որ տղայի գլխավերևում ինչ որ մեկը կամ հենց ինքը կատուն լուծա։ Հադեպա ոնց սենց երկ լսես լուծ չնգնես։ Տեսահոլովակի գծետը մեջտեղներում տղան հասկանում է, որ պետք է ցուցադրի նաև իր շորերը։ Եվ ահա այստեղ տեսնում են կոֆեի բաժակի սերվիզի դիզայնով շորերը։ Ահա չէ, բաժակի ծաղոն են։ Այն որ 6 հատը 1600 է։ Բրազիլիերո կոֆեով են շահը։ Ինչ? Ոնց թե կայնսնեմ իչի։ Ընդհակառակը, որ կայնսնես, պիտի նստի, ոչ թե իջնի։ Սաղ թարս է իրանց մոտ։ Կլիպը շատ ճիշտ է սկսում, գլխավոր հերոսի սուիցիդով, ձեռից արուն է չռում։ Ես մտածեցի, եսա վերջում գլխավոր հերոսը կմահանա, սիրտներս կհանգստանա, բայց ցավոք ոչ մեկին ոչ մի բան չի լինում։ Լավ, գոնե մի գործողություն լիներ, մի բան տեղի ունենար, սենց ասենք վաննայից դուրս գար, ոտը սղար ու սենց հավեսով ընգներ։ 67 համաշխարային ֆիլմերի գլխավոր դերասանուհի, տասնյակ ապրանքանիշների պաշտոնական դեմ, համաշխարային հազարավոր ամսագրերի շապիկներին հայտնված, մոդելային բնագավառում ամենաբարձունքների հասած Մոնիկա Բելուչին պատկերացում չուներ, որ 2 րոպեում խոսքի Մերսում Քիսոն կամ գործնական հանդիպում Մարիշը կամ էլ Խադավիկ Խչոն կարող էր նվաստացնել իրեն համեմատելով իր հետ։ Ասում եմ, լավ է Մոնիկա Բելուչին հայերեն չի հասկանում, թե չէ կլիպը նայելուց կամ երգը լսելուց հետո կլիպի սկզբի նման Վեննեկը փրթելու էր։ Ախպեր ջան, պետք չի այդքան ասես բեմիցդ իջի, մի հատ հին հայկական տարբերակ կա բեմից իջացնել կանչելու։ Հմբրասում էի դու բանի պետ չես, ասում էի Ոյ կյանք ես գրոյքի մեջ ես, ոչ ուգում եմ ծաղացած ներս հեջեր ու էլի ասում ես կյանքներով գրոյքի մեջ ես։ Չեմ հասկանում ինչ են ասում, ինչերեն են խոսում, ոնց որ Տիգրան Արզականցյան Գալուստ Սահակյան խոսակցությունը լինի։ Հարցես տալի մատ եմ տալի, ենցի հետ եմ տալի։ Ինչ ասում, հարցես տալի մատ եմ տալի, հետ եմ տալի։ Հա ախպերես ճիշտ ես, մենք էլ ենք հետ տալի։ Այս արվեստի գործը լսելուց հետո անհնար է հետ չտալը։ Անի մեջի դևին աշկերից միտակի տեղ դեղին, հակել էի դեղին, հիմա ես ասում եմ տեղին, դերել ես քեզ միտակ չիչիկի տեղ, ուր մտում ես դեմից դու անում ես տեղ, աչքիս մեջ դեղին, հակել ես դեղին, էլի ինչ որ բարեր, ուր մտնում ես առաջինը դու անում ես դեղ։ Լավ ես դեղանողների կուտոկին, ոնց կարանք համոզենք, որ ուրիշ գործով զբաղվեն։ Տեսահոլովակից հետո որոշեցի քչփորեմ տղայի էջերը, հասկանամ ով է այս մեր նոր ծակող աստղը։ Հասկացա, որ տղան ոնց որ եկել է արաբական երկրներից, այսինքն արաբահայ է։ Արաբահայը սենց երկը երկի, իսկ կարող է սև ջուրը իրականում նավթա։ Ինքը մեղք չունի, ուղղակի պրոդյուսերներից մեկը, մեր հարուստ աղբորը պիտի ասեր, որ հանվելով առաջ գնալ արտահայտությունը միայն աղջիկներին ա վերաբերվում, ու ընդհանրապես կլիպի մեջ բոլորը տկլոր են, դաժե կատվին են իրանց հետ բռնցրել։ Իսկ վերջին կադրում տեսնում ենք աթորը ու մեր կատվակրիսին։ Տենաս ինչ ասելիք կա այդ վերջի կադրում։ Երևի թե դրամատուրգը ցանկացել է հուշել, որ ինչքան կռիս կա կատվի դեմքով գալիս է դեպի աթորը։ Լավ, շատ չխորանանք, չէ՞ որ այսօր ամեն մարդ ինչ կարում է, ոնց կարում է, կարում է մեր վրա։ Լավ բաներ լսեք, առայժմ։ Տենաս Գրեմիի օրը եփ, հա, մի հատ կաֆեում տեղ պահենք։